Ապահով անվտանգ և տաք, ցմրանամիսներին հատկապես դժվար անցանելի դարձած ճանապարհների առկայության պարագայում փոխադրամիջոցներից հենց գնացքն են նախընտրում քաղաքացիները։ Գյումրի կայարանի մեկնակայանի պետ Մուրադ Ալեքսանյանի խոսքերով դարվայի ժամանակահատվածում նկատվում է ուղևորների թվի աճ։ Պայմանավորված եղանակի հետ իհարկե ավելանում է, քանի որ ճանապարհները, ասենք, դժվար անցանել են լինում, գնացներով ուղևորների թվը ավելանում է։ Օգտվելով առիթից ասեմ, որ Գյումրից դեպի Երևան մեկնում է օրական 3 անգամ, առավոտյան 8:25, ցերեկը 11:45 և երեկոյան 18:05։ Չնայած այն հանգամանքին, որ գնացքը Գյումրիից Երևան և հետադարձ հասնում է մոտ 3 ժամում, դա չի խանգարում, որ մեծ թվով մարդիկ երթևեկեն գնացքով, սակայն այս ցուցանիշը ըստ Մուրադ Ալեքսանյանի կայարանի համար եկամտաբեր չի համարվում։ Ուղղակի փոխադրումները ոչ մի երկրում չի անում իրացախսերը, մարդ բեռնափոխադրումների օգուտի աշխին աշխատում, ինքը չի միշտ վնասով է աշխատում։ Գնացքի վագոնները ձմեռը չերուցվում են, դա նույնպես նպաստում է ուղևորների թվի ավելացմանը։ Տաքի առաջինը, երկրորդը մատչելի է գինը, հետո ես ցուրտ օրերին ուր էլ ընկնեն կուլիսները։ Ես մեկ-մեկ եմ գնում գալիս, բայց մեկ գնացքով։ Իհարկե, համ մատչելի, համ ապահով է գնացքով գնալը։ Գյումրի կայարանի մեկնակայանի պետը նշում է, որ վերջին տարիներին կայարանն ունեցել է մեծ առաջընթաց։ Ընդհանուր վիճակագրության համաձայն նախորդ տարիների համեմատությամբ ուղևորների թվի զգալի աճ կա, ասում է Մուրադ Ալեքսանյանը։ Կարգավորեցին գծերը, առաջ գնացքը տևում էր 4 ժամ 50 րոպե Երևան, բնականապես մարդ չէր մեկնում։ Հարավկովկասյան երկաթուղին, երբ որ արդեն վերցրեց գնացքը, կարգավորեցին և գիծը, և գնացներ բերեցին նոր, դրա համար գնացքի տևությունը կազմեց 3 ժամ 5 րոպե։ Գյումրի կայարանում գործում է ձմեռային և ամառային ռեժիմ, որի ընթացքում տեղի ունենում չվացուցակի ժամանակացույցի փոփոխություն, դա արվում է ուղևորների հարմար ավետության համար։ Արման Գևորգյան, Արման Կասպարյան, Օրագիծ։